չբարկանան։ Ինչ Արցախ, ինչ Ռուբեն, դրան ոչինչ չէր հետաքրքրում, միայն իշխանության բարեհաճությունը։ Իհարկե նրա բանի տեղ դնող չեղավ, բայց տեսարանը անտանելի են։ Այսինքն այս տականքը, այս Վազգենը, այն գլխից է եղել սատանայապաշտ, ուրացող, Արցախ ծախողների կողքը, Արցախ ուրացողների կողքը, Հայաստան ուրացողների կողքը։ Եվ ճիշտ ասեց, երեկ օրինակ թիրախում հենց իրեն էր վերցրել Երվանդ Բոզոյանը, որ մենք պիտի թերևս, չգիտեմ, բոլորն էլ արժանի են պարսավանքի այս 10-ն էլ, բայց նրանց մեջ կան այն իրենց վրա վերցրած այս սատանայական, հուդայական պիղծ գործը ամենի շատ իր վրա թերևս վերցրել է դե հայտնի Կճոյանը եւ այս տիրադավ Վազգեն Սրբազանը, որը հիմա շատ բաներ դե ջրի երես դուրս կգա եւ իր թալանածի մասին, եւ նիկոլական լինելու մասին, սատանայապաշտ լինելու մասին եւ այսպես։